Այսքան խարդախության մեջ դատական նիստ է հետացեք, Զանազան պատճառաբանությունները ձգձգվում են։ Ինչ անեմ, ասա անեմ։ Կարա՞ն կարող։ 4-ը փոխելու անդրադառնալ։ Հիմա ես կարամ անդրադառնամ, դատավարության մասնակիցը չկա։ Հա, ինչքան պետք է այդպես է։ Այդ ուժերը մենակ իմ հրես է, ձեր մասին չեն կլել ես, իմ հրես է, հաղթե ուժերը, դռնեցին մեր 5 րոպե մեջ տարան փակեցին։ Էս ինչ է, մեր ժամը մեզ երկիրը չարժե մնալ։ Սիկ դա, եղն ենք մեղավոր, ահա, էս է, թող ինչ երթա։ Խայտառակություն է, խուլիգանություն է, ինչ է։ Տեսանելի է, որ զանազան պատճառաբանություններով դատական նիստը հետաձգվում է եւ իմ պաշտպանյալը 10 ամսից ավել է գտնվում է անազատության մեջ։ Սա իրեն հերթին կոնվենցիայի 6-րդ հոդվածի խախտում է, որ ողջամիտ ժամանակամիջոցում դատարանը պետք է ամբաստանյալի մեղավորության հարցը ողջամիտ ժամանակում պետք է լուծի պատասխանատվության հարցը, որը փաստորեն տեղի չի ունենում։